Բոլոր ժամանակներում մարդիկ վախեցել են նրանից, ինչը չեն կարողացել հասկանալ։ Մինչ օրս էլ աշխարհում կան շատ բաներ, որոնց բացատրություն չկա, և դրանք վախ են առաջացնում մարդկանց մոտ։ Տեսանյութերը, որոնք կդիտեք քիչ հետո, մեղմ ասած կզարմացնեն ձեզ։ Եթե արդեն հետաքրքրեց, հավանեք տեսանյութը և միացեք ալիքին։ Եթե արեցիք, ապա ձեզ ենք ներկայացնում վախենալու տեսանյութեր, որոնց չկա բացատրություն։ Այս տեսանյութը նկարահանվել է Ռուսաստանում ինչ-որ տեղ տեսաձայնագրիչի օգնությամբ։ Ընթացքի ժամանակ բեռնատարը սկսում է այս ու այն կողմ թեքվել, գրեթե բախվելով հանդիպակաց մեքենային։ Սկզբում դժվար է հասկանալ, թե ինչու է բեռնատարը թեքվում, բայց հետո պատասխանը պարզ է դառնում։ Լաբորատոր վերարկու հագած մի մարդ կարծես թե հայտնվում է օդից և հանգիստ շարունակում է քայլել ճանապարհով։ Մի քանի վարկածներ փորձել են բացատրել այս տարօրինակ իրադարձությունը։ Նաև անգամ կարծիք են հայտնել, որ այս մարդը կարող էր գիտնական լինել, որը եկել է ապագայից ժամանակի մեջ տելեպորտացիայի շնորհիվ։ Եթե ուշադիր նայել, կարելի է նկատել, որ այդ մարդը անցնում էր ճանապարհը բեռնատարի առջևով, բայց մի բան դժվար է բացատրել։ Դա այս մարդու հանգիստ և ոչինչ չասող արձագանքն է մահացու վրա երթից փրկվելուց հետո։ Նա ուղղակի թեքվում է, ձեռքերը տանում գրպանը և հանգիստ հեռանում ճանապարից։ Ինչու էր այս մարդը ընդհանրապես փորձում անցնել ճանապարհը։ Այդ կողմում, դատարկ դաշտերից բացի, ոչինչ չկար։ Ինչպես եք դուք մտածում, ինչ է կատարվում այս տեսանյութում։ Գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում։ Այս առեղծվածային տեսաձայնագրությունը արվել է 2003 թվականին անհայտ հյուրանոցի տեսախցիկների կողմից։ Հյուրանոցի աշխատակիցը ուղևորվում է հետազոտելու 209 համարի սենյակից եկող ձայները, որն այդ պահին դատարկ էր համարվում։ Հենց տղամարդը մոտենում է դռանը, ձայները լսելի են դառնում տեսաձայնագրությունից։ Հետո կարելի է լսել այլ աշխատակցի ձայնը, որը խորհուրդ է տալիս գործընկերոջը սպասել մինչ սենյակ մտնելը, քանի որ ոստիկանությունը տեղեկացված էր և արդեն ճանապարհին էր, բայց տղամարդը մեկ է որոշում է սենյակ մտնել։ Շուտով, այն բանից հետո, ինչ նա սենյակ է մտնում, կարելի է տեսնել, թե ինչպես է ինչ-որ ուրվակերպ կերպարանք փախչում միջանցքով, մինչ հյուրանոցի լույսերը կսկսեին տատանվել։ Երբ տղամարդը դուրս է գալիս սենյակից, ապշած է լինում։ Նա ասում է, որ սենյակում ոչ ոք չկար, բայց ամբողջ գույքը շրջված էր, խալին պատրված էր և ցնցողը միացված։ Տեսանյութը հանկարծակի ավարտվում է առանց այն բանի մասին բացատրության, թե ինչ է կատարվել 209 համարի սենյակում։ Արդյոք սա տեսիլք էր, թե ուղղակի կատակ։ Հետևությունները թողնում ենք ձեզ։ Իսկ հիմա, ընկերներ,
Կանցնենք տեսանյութի հաջորդ հատվածին, վստահեցնում ենք, հետաքրքիրը դեռ առջևում է։ Այս տեսանյութը չնայած եւին է, բայց բավականին առեղծվածային։ 2005 թվականի հոկտեմբերի 14-ին երկու ականատեսներ վստահեցնում էին, որ տեսել են եռանկյունու տեսքով մեծ օբյեկտ, որը թռչելիս է եղել իրենց կողմից հյուրընկալված հյուրանոցի վրայով։ Նրանք հայտնեցին կառավարությանը զարմանալի միջադեպի մասին և շուտով սև համազգեստներով երկու հանելուկային տղամարդիկ այցելեցին հյուրանոց վկաններին փնտրելու։ Տեսախցիկների կողմից նկարահանված այս հոլովակում տեսանելի են հյուրանոց մտնող երկու տղամարդիկ։ Նրանք խնդրեցին զրուցել իրադարձությանը ականատես եղած հյուրերի հետ, բայց աշխատակիցները հայտնեցին, որ նրանք էլ այդտեղ չեն։ Տղամարդկանց հետ զրուցած աշխատակիցները հետո պատմել են, որ նրանք շատ գունատ էին, նրանց շունային հոնքեր և թարթիչներ, և որ նրանք ամբողջովին նույնական տեսք ունեին։ Աշխատակիցներից մեկը անգամ ասել է, որ երկու տղամարդկանց մոտ էլ կեղծ մազեր էին։ Կարծես թե նրանց վրա կեղծամներ էր դրված, որպեսզի թաքցնեն իրենց իրական ինքնությունը։ Աշխատակիցը նաև վստահեցնում էր, որ երկու տղամարդիկ էլ ունեին շատ մեծ մուգ կապույտ աչքեր, և որ իր հետ խոսելու ամբողջ ընթացքում նրանք ոչ մի անգամ չեն թարթել։ Եթե ուշադիր նայեք նրանց հյուրանոց մտնելու պահը, ապա կտեսնեք, որ ձախից եկող տղամարդը առաջ քայլելու ժամանակ դժվարանում է ոտքերը ուղիղ պահել։ Արդյոք հյուրերը եղել են ինչ-որ այլմոլորակային նավի ականատես, և այս սևազգեստ մարդիկ էլ պետության հատուկ ծառայությունների աշխատակիցներ, որոնք եկել էին գործը հետաքննելու։ Կամ էլ նրանք հենց այլմոլորակայիններ էին և եկել էին իրենց մասին հետքերը մաքրելու։ Այս տեսանյութը մինչ օրս մնում է չբացահայտված և հանելուկային։ Այս հանելուկային տեսանյութը նկարահանվել է Չինաստանում ճանապարհային տեսախցիկների կողմից, երբ երկու սպիտակ բեռնատարները անցնում են խաչմերուկով, կատարվում է շատ առեղծվածային մի բան։ Հանկարծակի երկու ֆուրգոնները օդ են բարձրանում և հետ շպրտվում։ Կարծես թե շատ հզոր փոթորիկը բարձրացնում է դրանց և ցնցում, ինչ կարող էր պատահել այս մեքենաների հետ։ Այդ ինչ անտեսանելի ուժ էր, որ կարողացավ այդքան հեշտությամբ օդ բարձրացնել երկու բեռնատարի։ Այս տեսանյութը ևս մնում է հանելուկային և չբացահայտված։ Իսկ դուք ինչ եք մտածում այս դեպքի վերաբերյալ, գրեք մեկնաբանություններում։2015 թվականին թայվանական մի նրբանցքում տեսախցիկը ֆիքսել է այս վախենալու սարսափելի կադրերը։ Մինչ ուժեղ անձրև է գալիս, կարելի է տեսնել մի մարդու, որը գնում է կայանված մոտոցիկլետի մոտ։ Հենց տղամարդը հասնում է մոտոցիկլետին, հանելուկային կերպով մոտակա մեքենայի կողքին է հայտնվում, կարմիր զգեստով մի երեխա, ուշադիր նայելով, հետին ֆոնում կարելի է տեսնել անցնող մոտոցիկլետին։ Բայց եթե դուք ավելի մոտիկից նայեք, կարող եք հեշտությամբ նկատել փոքրիկ աղջկան։ Այն, ինչը դարձնում է այս հոլովակը ավելի սարսափելի, դա այն է, որ Թայվանում գոյություն ունի քաղաքային լեգենդ, հայտնի ինչպես կարմիր աղջիկը։ Երիտասարդ աղջկա ուրվական կարմիր զգեստով, որը հետապնդում է իր զոհերին։ Կեղծ է սա թե ոչ, որոշեք ինքներդ։ Համացանցում իսկապես առեղծվածային տեսանյութերի պակաս չկա, բայց դա չի նշանակում, որ դրանք բոլորը ճշմարիտ են։ Ամեն դեպքում կան այնպիսիները, որոնք մտածելու տեղիք են տալիս։ Այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Եթե ձեզ դուր եկավ, հավանեք տեսանյութը և միացեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում։